Վլադիմիր Վարդանյան, համեցեք. Ազգային ժողովի հարգարժան նախագահություն, հարգելի գործընկերներ, ես առիթ ունեցել եմ խոսել այս ամբյունից մի խնդրի մասին, կապված հասարակություն և պետություն հետ հարաբերակության հետ, հին կայացած ավանդույթներով հասարակություն և նոր պետություն և նոր պետականություն, մեծ-մեծ անջրպետով միջնադարյան հայկական թագավորությունների և նորաստեղծ հայկական հանրապետության, որը մեզ հանրապետություն 1918 թվականից է մաշվում միջև։ Եվ պարզ էր, չէ, որ այս ընթացքում մեր դիվանագիտական հմտությունները, կարողությունները, ունակությունները այն աստիճան բարձր չէին լինելով 30 տարիների ընթացքում, իմ խորին համոզմամբ մենք արել ենք հնարավորինս, որպեսզի ձևավորենք ազգային դիվանագիտական ծառայություն, ազգային դիվանագիտություն, դժվար է եղել, բարդ է եղել, եղել են խնդիրներ, եղել են, խնդիրների թիվը շատ է եղել, շատ է եղել, ունենք խնդիրներ այսօր դիվանագիտական ոլորտում իհարկե, մասնագետների պակաս ունենք առավել քան, մենք պետք է անկեղծ խոսենք սրա մասին, բայց սրա հետ զուգահեռ մենք պետք է հասկանանք, որ անընդհատ անցյալը մեղադրելով մենք առաջ չենք գնալու, մենք իրոք պետք է շարժվենք առաջ, շարժվենք առաջ և շարժվենք միասնական։ Եվ այստեղ ես լրիվ համաձայն եմ իմ գործընկերների հետ, եւ պարոն Ռուբինյանի եւ պարոն Մամիջանյանի, որ գիտեք, արտաքին ճակատում մեր լավագույն դաշնակիցները մենք ենք։ Եվ ինչքան էլ դա ծանր հիմա չհնչի ձեր համար, դիմադիր գործընկերների համար, դուք մեր դաշնակիցն եք արտաքին ճակատում, եւ մենք էլ ձեր դաշնակիցն ենք լինել, որովհետեւ այլ տարբերակ չկա։ Այստեղ արտաքին քաղաքական առումով մենք բոլորս դաշնակիցներ ենք, ավելի լավ դաշնակից մենք չունենք և չենք էլ ունենա։ Իմ կարծիքով մենք այստեղ առնվազն պետք է ունենանք կոնսենսուս։ Հիմա, իդեք ես արդեն վախենում եմ պարոն Խաչատրյանի ներկայությամբ ինչ-որ արտահայտություն թույլ տամ։ Ինձ թվում է պարոն Խաչատրյանը նստած է, սպասում է, ասում է Վլադիմիր Վարդանյանը, ահա, ես արտահայտություն թույլ տվեց, բռնեմ ու գնացինք առաջ։ Ու գնանք առաջ։ Լրություն։ Հիմա, պարոն Խաչատրյան, այո, ես ասել եմ, ես ականատես եմ եղել նրան, թե ինչպես է իմ աչքիս առջև մահանում միջազգային իրավունքը։ Ես ասել եմ, դա ցավով եմ ասել։ Գիտեք ինչու եմ ցավով ասել, որովհետև Ստեփանակերտում գտնվող իմ ուսանողները գրում էին եւ ասում էին, պարոն Վարդանյան, դուք մեզ դասավանդել եք, որ արգելված զենք չի կարելի օգտագործել, սա չի կարելի, սա չի կարելի, սա չի կարելի, ես ինչ է կատարվում։ Եվ ես պատասխան չունեի, թեև պատասխանները կան, եւ այդ արարքները առ այսօր քրորեն պատժելի են։ Ես չեմ ուզում վիճել ձեզ հետ, ես ուզում եմ խոսել նրա մասին, թե ինչով ենք մենք զբաղվում եւ ուր ենք մենք գնում, միջազգային իրավունքին առադառնանք։ Հարց եմ ուզում տամ, իսկ կներեք, էլ ես կան, որ խոսում եք միջազգային իրավունքից հիմա, իսկ միջազգային իրավունքը այդ 30 տարիների ընթացքում արժևորել ենք, պետք է եղել մեզ։ Մի հատ նայեք, էլ արտաքին գործերի նախարարությունում, բոլոր ժամանակահատվածներում միջազգային իրավունքի քանի մասնագետ են ընդգրկված եղել։ Իսկ կներեք, մենք միջազգային իրավական գործիքակազմը օգտագործել ենք, թե ոչ։ Արդյոք մենք դիմել ենք ցանկացած պահին, ասել ենք այստեղ նաև միջազգային իրավական հարց կարող ենք բարձրացնել, թե չէ։ Խոսել ենք, ախր սրա մասին շատ են խոսել, ընդ որում և ձեր խմբակցություն ներկայություններ կան իմ, որ դրա մասին խոսել են, և ենթադրում եմ, պատիվ ունեմ խմբակցությունում, խոսել ենք, բայց սայլը տեղի չի շարժվել։ Եվ հիմա իհարկե մենք կարող ենք արձանագրել, որ դիվանագիտական միջազգային իրավական / դիվանագիտական ճակատում որոշակի աջակցություններ են կարձանագրել։ Գրեմյան հայրիկին եք անդրադառնում, պարոն Խաչատրյան, ես տեղը ստիպված պետք է անդրադառնամ, նախ շնորհակալություն ազգականից հիշատակելու համար, Գրեմյան հայրիկը, որ ասում էր, թղթի շերեփ է, պետք է փոխարինենք երկաթի շերեփով, նա ի նկատի ուներ ոչ թե երկաթի շերեփը որպես այդպես, նա ի նկատի ուներ պետությունը, պետականությունը, նա ասում էր, մենք ստեղ ենք, մեր ձայնը չի լսվում, որովհետև մենք միջազգային իրավունքի սուբյեկտ չենք։ Դրա մասին 70-ական թվականներին մի շատ լավ աշխատանք է գրել Շավարժ Թորիկյանը հայկական հարցերի միջազգային իրավունք, արտակարգ աշխատանքներից մեկ, եւ ասում է, ես ցավում եմ, որ Հայաստանը միջազգային իրավունքի սուբյեկտ չի, որտեղ այնքան բաներ ունենք անելու եւ սուբյեկտայինության բացակայության պատճառով չենք անում։ Եկեք անենք, արդյոք արժևորել ենք դա, արդյոք դա փորձել ենք անել։ Հիմա
Ժորդ, ես ուզում եմ խոսեմ մի երևույթի մասին, որ ես ամեն օր, որպես մարդ, որի նախնիները վերապրել են ցեղասպանությունը, ես ամեն օր փորձում եմ վերլուծել այս քննարկումները արտաքին քաղաքական դաշտի հետ կապված։ Չգիտեմ ոնց է կարելի անվանել այս սինդրոմը։ Նայեք, թուրք-ադրբեջանական ագրեսիա, COVID-ի համավարակ, աննախադեպ համավարակ, անհասկանալի համավարակ, որը դեռ շարունակվում է, ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի հորդոր դադարեցնել բոլոր ռազմական գործողությունները, վարձկանների լայնածավալ աննախադեպ օգտագործում, արգելված զինատեսակների օգտագործում, բռնի անհետացման դեպքեր, այս ամենը, այս սրանցից յուրաքանչյուրը բավարարա, որպեսզի այդ պետության ղեկավարին կանչես պատասխանատվության իր միջազգային քրեական դատարանում եւ դատապարտես երկար տարիների ազատազրկման, այդ ոչ ծմա ազատազրկման։ Այս ամենը արվել է, այս ամենը կա եւ շարունակում է մնալ միջազգային իրավունքի կոպտագույն խախտում, միջազգային քրեական իրավունքի կոպտագույն խախտում։ Մենք այդ ամենը թողել ենք եւ հիմա քննարկում ենք հարցեր, իսկ ինչի տենց եղավ, բա ինչի դուք թույլ տվեցիք։ Մի լավ փայլուն մասնագետ կա, ցեղասպանագետ, Միրան Դաբաղը, շատերը ճանաչում եք։ Միրան Դաբաղը միշտ ասում էր, ամենավտանգավոր բանը հայոց ցեղասպանությունից հետո այն էր, որ այս վերջի քննարկումներին զոհը եւ դայիճը հայտնվեցին նույն մակարդակում, նրանց նկատմամբ ընկալումը նույնական էր։ Եվ ցավում եմ, բայց այսօր էլ այս քննարկումը հասնում է նրան, որ զոհը եւ դայիճը հայտնում են նույն մակարդակում։ Սա լրջագույն խնդիր է, արգելի գործընկերներ, եկեք չշեղենք պատասխանատվությունը, պատասխանատվությունը հիմնական մեղավորից մի շեղեք, որտև դա է նպատակը, Փերինչեկի գործին եմ ուզում առադառնամ, այդ Փերինչեկի գործով առաջին անգամ հայը, գիտեք դողու Փերինչեկի գործը Շվեցարիայի դեմ, եվրոպական դատարան, առաջին անգամ հայը հայտնվեց մի կարգավիճակում, որտեղ ոչ թե պահանջատեր էր, մեղադրող էր, այլ պաշտպանվում էր։ Տեսեք ինչպես փռած այդ վերաբերմունքը բանի նկատմամբ, առարկի նկատմամբ, մենք չպետք է թույլ տանք, որպիսի այս սինդրոմը դառնա գերիշող այս խորհրդարանում։ Հարգելի գործընկերներ, իսկ ընդհանրապես, բա որ ասում էինք Կոսովի անկախության հետ կապված հարցը քննարկում ՄԱԿ-ի միջազգային դատարանում, Հայաստանը թող գա մի հատ էլ իր դիրքորոշումը ներկայացնի, սրա համար էինք ասում։ Երբ որ ասում էինք, Ժորժ ջան, ՅՈՒՆԵՍԿՕ-ն Ադրբեջանը ողողել է ադրբեջանական ռոպագանդա, արեք միջոցներ ձեռնարկենք, բախեր ժամանակ միջազգային իրավունքի մասին չէինք խոսում։ Բա որ ասում էինք, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի անդամ դարձավ ռասիստական պետություն Ադրբեջանը։ Եվ մենք դա թույլ տվեցինք։ Եկեք խոսենք սրա մասին։ Քանի անգամ են խնդրել այդ միջազգային իրավունքի մասնագետները, ասել են, Ժորժ ջան, Ադրբեջանում ռասիստական ռեժիմ է, եթե մենք ուզում ենք Արցախի բնակչության, հայ ազգաբնակչության իրավունքները պաշտպանենք, մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի համայն աշխարհը իմանա, որ այդտեղ ռասիստական ռեժիմ է, որ հնարավոր չի հայի ֆիզիկական գոյությունը այդ ռեժիմի շրջանակներում, ոչ թե տարածման չէ, այն հատվածը, որը անցնում է Ադրբեջանի վերահսկողության ներքո, վտանգավոր է հայի համար։ Եվ սա է, այսպես կոչված remedial cessation-ի կամ հարկադրված անջատման կոնսեպտի հիմքը, ինչքանով ենք սրանով գնացել, չեն գնացել ախր, ինչքանով ենք փորձել այդ ուծի պոզիտիվիս յուրի սկզբունքը վերացնել, որովհետև ի վերջո այս սահմանները շատ արհեստական են, խոսքը վերաբերում է Արցախի ըլղիմ սահմանների մասին, ինչքան ենք փորձել մենք խոսել նրանց դրա մասին, այդ կարգի խնդիրների մասին, ինչքան ենք արձագանքներ լսել, չկար ձայն բարբարո անապատի, գնում էր ասում է չէ դա իրավաբանները թող, պետք չի հիմա արտաքին, մենք ուրիշ բաներ ունենք, լուծումներ ունենք, մենք պիտի հստակ հասկանանք, որ մեր դաշնակիցը մենք ենք, նախ եւ առաջ։ Պարոն Օրյան, դուք, պարոն Մինասյան, դուք, պատի ունեմ դաշնակից մարդ չկա, բայց նրանք են, եւ նույնիսկ Աննա Մկրտչյանը, այո, ես հարցում մեր դաշնակիցն է, որովհետեւ ավելի լավ դաշնակից մենք չենք գտնելու երբևիցե։ Ինչ վերաբերում է դեսպանների արձագանքին, պարոն Խաչատրյան, գիտեք, ժողովրդների ինքնորոշման իրավունքը շատ հետաքրքիր, սենց պարաբոլաներ է անցել, ակտիվացել, իջել, ակտիվացել, իջել,
1917-18 թվականին շատ ակտիվ էր, այնուհետև 60-ական թվականներին ակտիվացավ, բայց ապագա օտարացման կոնտեքստում, այնուհետև 1990-ական թվականներին ժողովրդների ինքնորոշման իրավունքը դիտում էր որպես մի հատ ինչ-որ սրբազան բան, հիմա ցավում եմ դա արձանագրում, բայց միջազգային իրավունքում դրա ընկալումը գուցե մեր մեղավորությունն է, գուցե նաև իմ կամ միջազգային օնկյալ մասնագետների մեղավորությունը, բայց փոխվել է, և սա էլ մենք պետք է հաշվի առնենք, և մենք հսկայական աշխատանք ունենք անելու արտաքին ճակատում, և այդ աշխատանքը մենք պետք է կատարենք իրար հետ։ Շնորհակալություն։